Լարեւձ սիրելի հայրենակիցներ, լարեւձ ձեզ քույրեր եւ եղբայրներ, ուրեմն երեկվա իմ զրույցից հետո մեր հայրենանվեր, ազգայնական, դրամաբանող, մտածող, ինքնուրույն իր տեսակետ ունեցող մեր եղբայրներից մեկը ուրեմն տեղադրված նյութի տակ գրել է երկու հարց ուղղված ինձ, որի համար ես պարզապես կարելի ասել երախտապարտ եմ իրեն, որովհետև այդ հենց երկու հարցը ամենակարևորագույն հարցերից են, որոնք անհրաժեշտ է շատ մանրամաս են քննել, որովհետև այդ ևս մեկ-երկու այլ հարցերի հետ դառնալու են այն հիմնասյուները, որի վրա ես առաջարկում եմ ձևավորենք մեր համահայկական ազգային ցանցը, հարցերը ծավալուն է, շատ խորը, բայց ուրեմն կարդամ երկու հարցն էլ, որովհետև նաև կապված են իրար հետ, և հուսով եմ, որ գոնե ամեն մի մեր զրույցի, մեկ զրույցի ընթացքում մենք կարողանանք պատասխանել այդ հարցերը։ Դեմն առաջին հարցը, ինչպես իրականացնել ազգային ծրագրերը չունենալով իշխանություն, և երկրորդը, դրամական կուտակումները ինչ ձևով են առաջանալու և ինչ սկզբունքով է կիրառվելու, ասենք մարդ, որը հնարավորություն չունի անդամվճարներ մուծելու, եթե դա լինելու է անդամվճարների տեսքով։ Երկրորդ հարցը, մի անգամից մի բան ասեմ, չկան անդամվճարներ, ես թռուցիկ ասացի, հուսով, որ դրա մենք մանրամասն ենք անդրադառնալու, որովհետև կուսակցություններ չենք ստեղծում, նաև ասեմ, որ ոչ մի կուսակցություն աշխարհում անդամիջարների հաշվին չի ապրում, այս կսա լինելու է լրիվ այլ համակարգ, բայց ավելի կարևոր է առաջին հարցը, որից բխում է մնացածները, որը նորից եմ ուզում կարդալ, ինչպես իրականացնել ազգային ծրագրերը չունենալով իշխանություն։ Ուրեմն առաջին հերթին անհրաժեշտ է պարզել ընդհանրապես, ինչ է իրենից ներկայացնում իշխանությունը, ինչ է նշանակում պետությունը և ինչ է նշանակում կառավարություն, հա՞։ Կներեք, եթե որևէ մեկին տվա, որ ես երրորդ դասարանի քաղաքագիտությունից եմ խոսում, բայց ամենայն դեպս ճշտելու համար ուզում եմ ասել, ուն առաջին հերթին ես իրական հայերին շնորհավորում եմ մեր անկախության հռչակագրի օրվա համար, չնայած ասեմ, ես էլ շատ-շատ կետեր կան մեր հռչակագրում, որը գտնում եմ, որ պետք է փոփոխվի, բայց այժմ մեր անկախության հռչակագիրը իրականում միակ օրինական փաստաթուղթն է, որի վրա հենվելով անհրաժեշտ է ձևավորել այժմյան կառավարությունը, որովհետև մեր անկախության հռչակագիրը համարում է հիմնարար փաստաթուղթը, որը նշվել է բոլոր գրված սահմանադրություններում և նշվել է, որ այդ սահմանադրությունները բխում են մեր անկախության հռչակագրից, բայց բոլոր սահմանադրությունները բոլոր անկախության հռչակագրի կետերը խախտել են, այսինքն բոլոր սահմանադրությունները և բոլոր սահմանադրություններից բխող ընդունված օրենքները, օրենսդրական ակտերը անօրինական են, սա առաջին հերթ։ Եվ մենք խոսել ենք, որ անհրաժեշտ է գումարել սահմանադիր ժողով կազմված դասերից, ոչ դասակարգերից, որոնց գործը պետք է լինի բարեփոխել մեր անկախության հռչակագիրը և ավելի
ազգային, ազգայնական հիմքերի վրա ձևավորել այդ փաստաթուղթը, որը կլինի հենց մեր սահմանադրություն։ Եվ նույնիսկ այս սահմանադրություններում նշվում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ որովհետև մենք ժողովուրդ չենք, ազգ ենք, ուրեմն իշխանությունը պատկանում է ազգին։ Սա առաջնորդ։ Պետությունը դա ամբողջական ապարատն է, սկսված թաղայիններից, գյուղապետներից, մանր միջին պաշտոնյաներից մինչև կառավարությունը, որը պետության այս բերգի միայն վերին մասն է։ Եվ մենք ասել ենք, որ պետության սահմանում մինչև այժմ գոյություն չունի, և մենք տվել ենք այդ պետության սահմանումը, որը ուզում են կրկնել, որ պետությունը դա ազգի կամ ժողովրդի բռնության կամ բնական ճանապարհով ձևավորված վերնախավի աշխարհաճանաչման նյութականացումն է հասարակական հարաբերություններում։ Այսինքն, ինչպիսին ենք մենք պատկերացնում տիեզերքը, աշխարհը, այդ դրա մոդելով մենք ձևավորում ենք մեր հարաբերությունները։ Ազգայնական համարող շատ շատեր, եթե չասեմ բոլորը, խոսում են այսպես կոչված ջհուդա-քրիստոնյական կրոնից, որը խաթարել է մեր աշխարհաճանաչումը, բայց հենց խոսքը գալիս է հասարակական հարաբերություններին, իրենք առաջ են բրդում իրենց ասած ջհուդա-քրիստոնյական պետության մոդելը, ուզում են ունենալ իրենց գլխին չոբան, ինչպես պահանջում է իրենց ասած ջհուդա-քրիստոնյական պետությունը, աշխարհաճանաչումը, որ վերևում կա մի արարիչ աստված, որը որևէ օրենքով սահմանափակված չէ և կարող է անել ինչ որ ուզենա, և գոյություն ունի մի երկրագունդ, որը ունի մարդկային մի զանգված, և անհրաժեշտ է, որ արարչի նմանությամբ մեկն է լինի երկրագնդի վրա, որ ղեկավարի այդ ամբոխին։ Իրենք, իրենց համարելով ազգայնական, դեմ են դրսի համաշխարհային կառավարությանը, բայց նույն համաշխարհային կառավարությունը ցանկանում են ձևավորել մեր մոտ։ Իսկ մենք գտնում ենք, որ հայի հազարամյա աշխարհաճանաչումը մեզ այլ բան է սովորեցնում, որ տիեզերքը ունենալով սոխի նման կառուցված, այսինքն համակարգն համակարգի մեջ, վերին մեծ համակարգերը ձևավորում են օրենքներ ներքևի համակարգերի համար, բայց նույն չափով կախման մեջ են փոքր համակարգերից, նաև ավելի փոքր համակարգերն ունեն ավելի շատ մեծ ազատություն և ինքնուրույնություն, քան վերևում գտնվողները։ Սա կոչվում է ոսկե բանալու կանոն։ Երբ որ վերևում բանալու այդ թելից կապվածը, ինքը ընդհանրապես չի շարժվում, իսկ որքան ներքևում է այդ բանալու մոտ, այնքան տատանում ավելի մեծ է, այսինքն նրանք ունենք շատ ավելի մեծ անկախություն և ինքնուրույնություն։ Ուզում եմ, որ սա դուք հասկանաք։ Հիմա գալիս ենք մենք երկրորդ ամենակարևոր խնդրի, որը իբր թե փորձել են լուծել։ Եթե մենք ազգ ենք, կնշանակի այդ պետությունը մեր հայկական ազգայնական պետությունը պետք է լինի բոլոր
իրենց իրականում հայ համարող հային համապատասխան պարտականություններ եւ իրավունքներ ունեցող պետությունը, իշխանությունը, գները, դա պետի լինի բոլորի դրանց իշխանությունը։ Իսկ հիմա ինչ է գնում։ Մի կողմից աշխարհած փյուր հայությանը փորձում է ներկայացնել որպես կթանքով, կթելը կլինի մաժմժելով, վախեցնելով, թե կերտ խոստումներ տալով, խնդիրը դրանից չի փոխվում։ Մյուս կողմը հայտարարում է, որ բոլոր հայերը պետք է ունենան միևնույն իրավունքները, ինչ որ ունեն Հայաստանում բնակվողները։ Առաջինը հասկացանք, հա, գուցե ոչ մեկի դա ձեռք չի տալի, շնացենց դա է օգտագործում։ Երկրորդ պարագայում ես միշտ եմ ասել, այս գրեիկ դեմոկրատական ընտրությունների պայմաններում, երբ ասել եմ, հա, մի անգամ է եղել դեմոկրատական ընտրություններում, ընտրություններ, որի պայմաններում են տղուն խաչեցին։ Նույնիսկ եթե արդար ընտրություններ է կատարվում, դուք տեսնում եք իմ Ամերիկայի հայերին, Ռուսաստանի հայերին, դրանք ոնց են գալու ձեր հետ ընտրություններին մասնակցելու, իրանք նույնիսկ չգիտեն, թե բաբշե Հայաստանը որտեղ է գտնվում, մեծ մասը։ Էլ չեմ խոսում, որ Պուտինը պետք է թեկնածուներ նշանակի ընտրությունների ձևով Հայաստանում, իսկ Ամերիկա, Գերմանիա, Ֆրանսիա, նրանք էլ իրենցը պետք է նշանակեն։ Այսինքն համաշխարհային այս թոհուբոհը մենք ուզում ենք բերել Հայաստան։ Ձեզ դա դուր գա, երբ ազգային ժողովում կսկսեն իրար հետ կռվել, թե մենք ում գաղութն է լինելու։ Հիմա նույնիսկ այդ պրոցեսը գնում աստեղ, հլը պատկերացրեք այդ ժամանակ ինչ ալինել։ Դրա համար մենք գտնում ենք, որ այո, հիմիկվա էս պայմաններու կոշտ սոցիալական պետությունը, որը հիմա կա, պետք է շարունակի իր գոյությունը, սակայն դրա կողքին պետք է ձևավորվի կառավարչություն, կառավարչություն, որը կձևավորվի բոլոր հայերից, բայց ոչ թե որպես պետության քաղաքացիներ, այլ ըստ հայրենիքի ներկայացուցիչներ։ Այսինքն ողջ աշխարհում մենք ժամանակի ընթացքում կստեղծենք հայրենակցական իրական միություններ։ Տեսեք, բերեմ ձեզ մի օրինակ։ Ստեղծվեց ՆԻԿ Աբարան հայրենակցական միությունը։ Բոլորս գիտենք, թե հայրենակցական միությունը ինչի համար էր ստեղծվել, հա՞, մեկի պատվերը կատարելու համար։ Բայց որտեվ դա շատ շատ ավելի բնական ճանապարհով էր, այսինքն կապված էր տեղի հայրենիքի հետ, ՆԻԿ Աբարանը իրականացրեց բավականին հսկայական գործնեություն, և աբարանցների ինքնագիտակցության բարձրացման, նաև որոշակի տնտեսական հարցեր։ Իսկ հիմա դուք պատկերացրեք, որ այդպիսի մենք կառույց ստեղծում ենք, ձևավորելով ավելի բնական վիճակում, երբ սա, ես ասում եմ, այժմյան խնդիրը չէ, հիմա մենք դեռևս ձևավորելու ենք համահայկական ցանցը, բայց պատկերացրեք, որ կոնկրետ որևէ պետության մեջ միավորվում են Մալացիայի բոլոր հայերը, Ծովքի բոլոր հայերը, այստեղ լորվա Շամխո, Շամխոր, Շամլուխ գյուղի
բոլոր բնակիչները, որոնք դուրս են եկել, ձևավորում են իրենց հայրենակցական միությունը, որի կենտրոնը գտնվում է իրենց հայրենիքում, իսկ եթե այդ հայրենիքը դեռևս բռնազավթված է, ապա Հայաստանի Հանրապետության մեկ այլ վայրում, ասենք Երևանի Մալացիա թաղամասում, թաղամասը դառնում է Մալացիայի հայության կենտրոնը, դրա որոշակի քայլեր կան, բայց սա խնդիրն այն է, որ նորից այստեղ է մտնում գարշելի բարեգործությունը, երբ որ դրսի այդ հայերը իրեն ձևավորած հայնական միջնությունով սկսում են ընդամենը փողեր ուղարկել, որը նույնի ժողովրդին չի ասում։ Հիմա այդ հայնակցական միությունների միջոցով նրանք կարող են առաջին հերթին ոչ թե տնտեսական օգնություն ցույց տալ, այլ այս ներկայացման միջոցով իրենց ազդեցություն գործել հայկական ազգայնական պետության վրա, առաջ քաշել իրենց հայկական խնդիրները, իրենց հայնակցական միության խնդիրներով նաև իրենց և Սփյուռքի խնդիրները, և այստեղի խնդիրները, ինչու՞ չէ նաև իրականացնել, ծավալել հայրենանպաստ տնտեսական գործնեություն, բայց ոչ երբեք բարեգործության ձևով, այլ միայն և միայն տնտեսության մեջ փող ներդնելով, որի մի մասը, ոչ թե մենք դասենք փող բեր, ինչ ուզում ես արա, որ ասեցին մի քանի օր առաջ, ասում են 5 միլիոն դոլար փող բերեմ, պլանց անեմ Հայաստան, ոչ, նա ոչ միայն այդ հայնակցական միությունում, այդ գյուղում պտի դնի տնտեսություն, նաև նա արդեն պարտավոր կլինի որոշակի փող երկկողմանի համաձայնությամբ փոխանցել ոչ թե պետությանը, այլ այդ համայնքի ֆոնդին, ֆոնդ, որը չի լինի գյուղապետի կամ ֆալամազի կամ ինչ-որ մեկինը, այլ կլինի ամբողջ համայնքի քաղաքացիների ծնված օրից մինչև մահվան պահը նրանց փողը, որից նրանք կստանան դրամագլուխ, սրա մասին ավելի մանրամասն հետո կխոսեմ։ Եվ այս պայմաններում մենք ձևավորում ենք, նաև կան այլ լճակներ, կառավարչություն և աստիճանաբար, երբ որ մենք ներքևից սկսում ենք ձևավորել այսպիսի մեխանիզմների միջոցով մեր կառավարչությունը, մենք վերցնում ենք առանց որևէ խնդրի, վերցնում ենք այն լծակները, որը պետությունը զավթել է հայ ազգի ձեռքից և հայտարարել, որ այդ սաղ Իրանն է։ Սա շատ կարևոր խնդիր է։ Եվ այս պայմաններում, նաև ասեմ, այդ ներդրումը ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ եղել է, կա և կլինի այս համակարգում նալոգ տալը։ Եվ երբ որ մեկը գալիս և օրինակի համար 800 անոթ գյուղում դնում է որևէ գործ, որից օգտվում է համայնքը, այդ համայնքը սարի պես կկանգնի այդ ներդնողի թիգունքին, այսինքն նա 50% նալոգ տալու փոխարեն կտա օրինակի համար 12%, կստանա իր շահույթը, նաև այդ գյուղը կկանգնի իր թիկունքին և նա կկարողանա օրենս դրական դաշտում գործել հանգիստ։ Այսինքն, եթե մենք առանձնացնում ենք իրարից իշխանությունը, պետությունը և կառավարությունը, և հասկանում ենք, թե իրանից իրականում ինչ է ներկայացնում
işkanությունը արդեն հարդ չի մնում։ Փաստ է, որ իշխանությունը պետք է վերադարձնել ժողովրդ։ Չգիտեմ, ես մի անգամ էլ գլսեմ իմ Հաշմյան խոսացածը, կտեսնեմ, թե ինչեր էր, որ ես չկարողացա բացել և ինչն էր, որ խրթին էր, և եթե բաց տեղեր կմնան, և եթե մնացել են, խնդրում եմ ինձ հուշեք, եթե անհրաժեշտություն լինի այս թեմայով մենք վաղը նորից կանդրադառնանք, չնայած ես ուզում եմ ասել, որ երբ որ մենք խոսում ենք կառավարչության մասին, դրա իրականացման լծակները չափից դուր շատ են, և դրանք մենք մեկ առ մեկ կքննենք, բայց առաջին հերթին անհրաժեշտ է հասկանալ, թե ինչու պետք է կառավարությունը փոխարինել կառավարչության, իսկ անցումային շրջանում այո, այս կառավարությունը թեթևացված կազմով, ես նորից եմ ասել երևի, 3-ից 5 նախարար առանց տեղակալների հռիվ Հայաստանին հավական չեն, շատ են, այնպես որ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ձեզ, ցա տեսություն։